Մազերի փոխպատվաստման մասնագիտացված կենտրոն։ Առավոտյան 8-ի դրությամբ 10,967 քաղաքացի ունենք մարզպետարանների համայնքների կողմից հաշվառված եւ տեղակայված, դրանք հիմնականում հյուրանոցներ են, հյուրատներ են, ինչպես նաեւ որոշակի հյուրընկալ ընտանիքներ կամ այլ շենք շինություններ, որոնք հարմարեցված են այսպիսի կարիքների համար։ Այս գործընթացը անընդհատ շարունակելով մենք 64 համայնքներում իրականացնում են 24 ժամյա հերթապահություն կաշխատանքային խումբ կամ կոնկրետ անձին կովքեր եւ զանգերի միջոցով եւ ֆիզիկապես այնտեղ են, որպիսի բռնի տեղահանված մեր հայրենակիցներին կարողանան սպասարկեն եւ նրանց կարիքները հոգալ։ Ես պետք է պարոն Խաչատրյանի միտքը շարունակելով մեր հայրենակիցներին խնդրեմ, իսկապես կա խնդիր սկզբնական փուլում տեղակայման եւ հասկանալով, որ սա ժամանակավոր գործընթաց է, որոշակի աշխատանքային խմբի հետ այնպես աշխատեն, որ գործընթացն արագ անենք, հաշվի առնելով խոսքերի մեծությունը։ Խոսքը նրա մասին է, որ պարտադիր չի Շիրակ տեղահանված մեր հայրենակիցները բոլորը Գյումրիում մնան, երբ որ մենք Աշոցքում, Ամասիայում կամ Արտիկում ունենք համանման պայմաններ, խնդրեմ իրենք համաձայնեն, մենք կարողանանք այդպիսի բաշխվածությամբ տեղակայենք, որպիսի նաև բոլոր համայնքները ներառված լինեն այդ աշխատանքներում։ Հետագա մեր որոշումների միարկե կառավարություն տարբեր ծրագրեր կիրականացնի։ Մենք հիմա նաև այլ աղյուսակներով ունենք, թե կոնկրետ անձիկ, ովքեր են որ հյուրանոցներում, ովքեր են հյուրատներում, ովքեր են հյուրընկալած ընտանիքներում, այն տներում, որտեղ քաղաքացիները պատրաստակամ են եղել իրենց տները տրամադրել, ենտեղ հեցի, գազի, մյուսների հետ աշխատում ենք, համապատասխան կարիքները հոգում ենք եւ բերում ենք պատշաճ տեսքի, որպիսի տեղակայենք եւ որվա մեջ մի քանի անգամ հեռավար նիստերի հանդիպումների միջոցով փորձում ենք կանոնակարգել համակարգել։